գնալով ավելի բարդ է դառնում մեր հանրահավաքներում ելույթ ունենալը։ Բարդ է դառնում, որովհետև տիկին Նայրայի ելույթից հետո, ով ամենաթանկ բանն է տվել հայրենիքին, իր զավակի կյանքը, շատ բարդ է որևէ բան ասել։ Բարդ է որևէ բան ասել մեր ընկերներ Գորի, Գերասի, թեկուզ վիրտուալ ելույթից հետո, որովհետև այդ տղերքը հերիքչի զենքը ձեռքին հայրենիք են պաշտպանել, իսկ հիմա էլ ինչ-որ ճղճիմներ փորձում են իրենց ազատությունից զրկեն։ Բայց մտքներովը չանցնի, Գերասը բոլորիցդ ավելի ազատ է, եղել է ու կլինի։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, կիրակի օրվա վերածննդի հրապարակի ելույթը ուներ երկու մեսիջ, երկու հասցեատերով։ Առաջինը աշխարհին էր ուղված։ Աշխարհին Արցախը ասեց. չի ծնվել են մարդը, որ կարողանա Արցախը հանձնի։ Այո։ Երկրորդ մեսիջը մեզ էր, Մայր Հայաստանին։ Արցախը սոս էր կանչում ու ակնկալում էր, որ Մայր Հայաստանը կկանգնի իր կողքին, այնպես ինչպես արել է միշտ, ու այստեղ հավաքված մարդիկ եկել են ասելու, որ այդ կոչը անպատասխան չի մնալու։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր Արցախի կողքին են։ Շատ կարևոր է, որպեսզի աշխարհը հասկանա հետևյալ միտքը։ Կիրակի օրը վերածննդի հրապարակում, ու այսօր այստեղ Ֆրանսիայի հրապարակում, հավաքված մարդիկ պարզ, հստակ, առանց թղթից կարդալու, առանց ծամածրվելու ասում են, որ մենք երբեք չենք ընդունի որևէ լուծում, որը կասկածի տակ կդնի Արցախի ժողովրդի արդար ինքնորոշման իրավունքը։ Այո։ Շատ հաճախ մեզ հարցնում են, իսկ ինչ կտա հիմնական բանակցողի փոփոխությունը։ Հիմա փորձեմ մի քանի բան ասել։ Առաջինը կտա այն, որ մեր երկիրը կրակը ընկած չի լինի դրա բանավոր խոստումների ու բանավոր հրամանների ձեռքը։ Մենք կկարողանանք նոր բանակցային գործընթաց սկսել։ Սրան շատ հաճախ պատասխանում են, որ աշխարհը ուզում է, որ մենք իջեցնենք նշաձողը ակնկալիքներին։ Աշխարհը մեզ ասում է երկու բան։ Առաջին, մենք պատրաստ ենք, որպեսզի Արցախի կարգավիճակի հարցը լինի հետագա քննարկման հարց։ Եվ երկրորդ, դուք չեք ստանում նրան, ինչին արդարացիորեն արժանեք, որովհետև ձեր կառավարությունը դա նույնիսկ չի էլ պահանջում։ Այս երկու գաղափարն է մեզ ասում աշխարհը, մնացած ամեն ինչը սուտ է։ Եթե հիմնական բանակցողը փոխվի, մենք կազատվենք են էակից, որը Սյունիքի հայկական գյուղերը անվանում է ադրբեջանական։ Մենք չենք ունենա Էլեն ամոթը, որ գործող պատերազմական գործողությունների մեր վրա իրականացրած ագրեսիայի պահին, ինչ որ մեկը ազգային ժողովում ասի, որ մեր երկիրը զենք չունի ու մեզ ոչ մեկ զենք չի տալիս։ Եթե հիմնական բանակցողը փոխվի, այլ երկրների ղեկավարները էլ չեն համարձակվի մեր երկրի հետ խոսել այն լեզվով, որով սկսել են խոսել սրա օրոք, ու դա իր խայտարակությունը չի, ինքը վաղուց խայտարակված է, դա մեր խայտարակությունն է,
ու դրա կրկնությունը թույլ տալու իրավունք մենք չունենք։ Ես այլևս երբեք աշխարհի ոչ մի կետում չեմ ուզում լսել, բայց դուք հետ դա չեք պահանջում։ Բայց դուք այն ինչ ստանում եք, ընդամենը ձեր ակնկալիքների արդյունքն է։ Աշխարհը այս հանրահավաքից պիտի հասկանա, որ այն, ով որ իրենց այդ հարցերում խաբել է, իրավունք չունի խոսել այս ժողովրդի անունից, ոչ Հայաստանի, ոչ էլ առավել ևս Արցախի։ Մի բանի վրա էլ եմ ուզում ձեր ուշադրությունը գրավել։ Վերջերս սա սկսել է խոսել Ալմատայի համաձայնագրի մասին։ Ես ուզում եմ, որ բոլորդ ֆիքսեք։ 30 տարի շարունակ ադրբեջանական կեղծ կռվանների, փաստարկների մեջ երբեք չի եղել Ալմատայի համաձայնագիր։ Դա երբեք չի ընչեց։ Ճղճիմ ներքահայական հարցեր լուծելու, մեզ բոլորիս խաբել փորձելու համար Փաշինյանը ավելացրեց Ադրբեջանի կեղծ քարոշչական թեզերը ևս մեկով։ Ժամանակ անցնի, եւ շատ շուտով Ադրբեջանը կսկսի նաեւ խոսել այդ անիմաստ թեզից, թե վարչատարածքային բաժանման 10 թվականի օրենքով Հայաստանը ինչ որ բաներ է ընդունել։ Հասկանում եք, չէ՞, մեզ խաբելու համար ինքը հարստացրեց Ադրբեջանի կեղծ սուտ պրոպագանդիստական թեզերը։ Այդ ամեն ինչը տեղի է ունենում մի շատ պարզ պատճառով։ Փաշինյանը աշխարհում ուզում է փրկի, պահպանի, պաշտպանի երկու բան. իր կաշին ու իր կաշվից աթոռը։ Այստեղ հավաքված մարդիկ քեզ ասում են, լսիր, աշխարհում ոչ մեկ, ու առաջին հերթին դու, Արցախի 1 սանտիմետր հողի արժեքը չունես։ Ինչպես սկսեցի սկզբում, այդպես էլ նույնը կասեմ վերջում։ Շատ բարդ է սկսել ելույթ ունենալը մեր հանրահավաքներին, որովհետև խոսելու, ելույթ ունենալու շատ քիչ բան եմ մտածել։ Գործ անելու, խնդիրը լուծելու ժամանակն է։ Հանուն Արցախի, Արցախ, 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 Ար